Բարև ձեզ հանրային ռադիոյի հարգելի ունկնդիրներ եւ առցանց հարթակի մեր հետևորդներ։ Ռադիոլուրի հյուրասրահում այսօր եւս խոսելու ենք Հայաստանում կորոնավիրուսի պատկերի մասին։ Թեմայի շուրջ զրուցելու ենք կորոնավիրուսով պացիենտների բուժմամբ զբաղվող 4 բուժկենտրոնների ներկայացուցիչների հետ։ Տեսակապի իմ հյուրերն են Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենի տեղակալ Պետրոս Մանուկյանը, վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի կենտրոնի փոխտնօրեն Կարեն Պողոսյանը, Արտաշատի բժշկական կենտրոնի COVID-19-ի ժամանակահատվածում կլինիկական աշխատանքների ղեկավար Լիլիթ Մուսեյանը եւ Գյումրու ինֆեկցիոն հակատուբերկուլյոզային հիվանդանոցի տնօրեն Աստղիկ Բեյբությանը։ Շնորհակալ եմ հարգելի հյուրեր ձեր ոսկե ժամանակից մեծ ժամանակ հատկացնելու համար։ Գանք Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնին։ Պարոն Մանուկյան, կորոնավիրուսով պացիենտների բուժման ամենամեծ մահճակալային ֆոնդ ունեցող բժշկական կենտրոնն է, կխնդրեմ ներկայացնեք կենտրոնում վիճակն ինչպիսին է։ Բարև ողջույն ձեզ, ես ողջունում եմ բոլորին։ Այո, այսօր Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը բավականին ծանրաբեռնված է COVID-19 ախտորոշման հիվանդների բուժման գործընթացով։ Իհարկե ամբողջ հիվանդանոցը վերապրոֆիլավորվել է եւ բացառապես զբաղված է կորոնավիրուսային վարակով հիվանդների բուժման գործընթացով։ Ամբողջ մահճակալային ֆոնդը ներառյալ վերակենդանացման ծառայությունը տրամադրված է տվյալ հիվանդների բուժման գործընթացին։ Եվ ցավոք կարող եմ նշել, որ օրեցօր հիվանդների թվաքանակը եւ ծանրության աստիճանը ավելանում են։ Օրեցօր ավելի ծանր հիվանդներ ենք մենք ընդունում հիվանդանոց բուժումը կազմակերպելու համար։ Եվ թվաքանակը առայժմս ունի աճի միտում եւ մենք կարելի ասել արդեն գնում ենք մեր ծանրաբեռնվածության գագաթնակետին։ Պարոն Մանուկյան, բժիշկների պակաս կենտրոնում կա։ Բժշկական կենտրոնում բժիշկների կամ բուժ աշխատողների պակաս չունենք։ Ներգրավված են բժշկական կենտրոնի բուժ աշխատողները։ Որոշ բուժ աշխատողներ կարճատև վերապատրաստումից հետո ներգրավված են աշխատանքներին։ Պարոն Պողոսյան, վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի կենտրոնում աշխատում են վնասվածքաբաններ, սակայն այժմ կորոնավիրուսով վարակակիրների բուժմամբ եք զբաղվում։ Ինչպես եղավ մասնագիտական այդ անցումը։ Հիշեցիք բժշկական համալսարանում սովորածը, թե մասնագետները վերապրոֆիլավորվեցին։ Շնորհակալ եմ ընձեռնված հնարավորության համար, լինեմ հնարավորինս կարճ։ Առողջապահության նախարարի հրամանով մարտի 20-ից կենտրոնը վերապրոֆիլավորվեց COVID-19 հիվանդների բուժման համար եւ ի պատիվ կոլեկտիվի ասեմ, որ կոլեկտիվի միջուկը գրեթե 90%-ը միաձայն մնացին աշխատելու նշված հիվանդների հետ։ Իհարկե եղան եւ վերապատրաստման դասընթացներ եւ բնականաբար ինչպես ամբողջ բժշկագիտության մեջ մենք ընթացքում հասնում ենք շատ արագ կարդալ, կապնվել արտասահմանյան ընկերների հետ, փոխանակել ինֆորմացիա եւ փորձ եւ կարծում եմ արդեն տեսանելի արդյունք ունենք, որտեղ կենտրոնը այժմ հագեցած է իր հնարավոր գագաթնակետին հիվանդների քանակով, ունենք 140 COVID-19 հիվանդներ բուժվող, վերակենդանացման բաժանմունքում 13 հիվանդ, որոնցից 3-ը ծայրահեղ, մեկին բացված միացված արհեստական շնչառության համակարգին եւ դարձյալ պետք է օգտվելով առիթից իմ շնորհակալություն հայտնեմ ինչպես կոլեկտիվին, բարձրակարգ աշխատանքի որակների համար, առ այսօր մենք ունենք բուժ անձնակազմում ոչ մի վարակված բուժ աշխատող եւ առ այսօր չունենք մահվան որևէ դեպք մեր հիվանդներից։ Այն դեպքում, երբ որ մենք արդեն ունենք առողջացումով դուրս գված 150 հիվանդ, որից 20-ը եղել են ծայրահեղ ծանր կամ ծանր եւ այժմ իրենց ընտանիքների հետ են։ Եվ իմ շնորհակալությունը հայտնեմ առողջապահության նախարարությանը եւ անձամբ նախարարին համագործակցության համար, որտեղ ապահովել է կենտրոնը հնարավոր բոլոր բուժ սարքավորումներով, հեղուկ թթվածնային կայանով, որը ապահովում է մեզ երկարատև թթվածնային հոսք հիվանդների համար, 250 կՎտ գեներատորով, որը թույլ է տալիս անընդհատ աշխատանք, այդ թվում վերակենդանացման բաժանմունքում, չեմ ասում արդեն մասնագետների եւ բուժ սարքավորումների, այդ թվում անհատական պաշտպանիչ միջոցների մասին։ Եվ իմ շնորհակալությունը մեր հավաքված գոլեգաներին եւ մյուս գոլեգաներին, որոնք զոր ու գիշեր անկուն անցկացնում են հիվանդների հետ եւ խնդրանք մեր ազգաբնակչությանը հարգել այդ աշխատանքը եւ պահպանել իրենց առողջությունը։ Շնորհակալություն պարոն Պողոսյան, պարոն Մանուկյան, մինչ անցնելը մեր մարզային գործընկերներին կխնդրեմ ներկայացնեք հիվանդանոցում ձեզ միացել են այս գործում կամավորներ։
Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում մասնագիտական վերապրոֆիլավորումից հետո բոլոր մասնագետները ներգրավված են բուժական գործընթացին։ Ներկա պահին բժիշկ մասնագետների կարիք բժշկական կենտրոնը չի զգում, ներգրավված են բոլոր պրոֆիլի մասնագետները, որոնք հիմնականում զբաղված են COVID-19-ի բուժմամբ եւ իհարկե ներգրավված են նաեւ իրենց նեղ մասնագիտական խնդիրներով ուղեկցող եւ արագից հիվանդություններով հիվանդների։ Ինչպես գիտենք, գործող կանոնակարգով Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն են ուղղորդվում այսօր հանրապետությունում ծանր եւ ծայրահեղ հիվանդների հիմնական մասը։ Եվ իհարկե իրենք ունենալով բազմաթիվ ուղեկցող հիվանդություններ, բազմաթիվ բացատրություններ հիվանդությունների կարիք են ունենում նաեւ այլ նեղ մասնագիտական բժշկական օգնությունների։ Եվ կարող եմ ասել, որ այս ժամանակահատվածում մենք առիթներ ենք ունեցել իրականացնել եւ վիրահատական միջամտություններ, եւ կորոնար զարկերակների ստենտավորումներ եւ այլ բարդ բժշկական օգնություններ կորոնավիրուսային վարակով հիվանդների։ Եվ իհարկե հաշվի առնելով այդ հանգամանքը այսօր մեր մոտ ծանր հիվանդների ֆոկուսը քանակը շատ ավելի բարձր է, քան մնացած բժշկական կենտրոնում։ Ձեզ մոտ մահվան դեպքերն էլ շատ կլինեն։ Վերջին անգամ շեշտեմ, որ բժշկական կենտրոնը ինչպես բժիշկների, այնպես էլ կրտսեր եւ միջին բուժ անձնակազմի տվյալ կարիք չունի, անձնակազմը ներգրավված է եւ հերթափոխային կարգով բոլորն աշխատում են։ Իսկ բուժ անձնակազմից վարակակիրներ ունեք։ Ցավոք ունեցանք բուժ անձնակազմից վարակակիրներ, որոնք շատ փոքր թիվ են կազմում, իհարկե եւ ներկա պահին գտնվում են բուժման մեջ։ Շնորհակալություն, Երևանից անցնենք մարզերին, տեսնենք թե Արտաշատի բժշկական կենտրոնում պատկերն ինչպիսին է, Տիկին Մուսեյան, կխնդրեմ դուք ներկայացնեք, թե ինչպես է պատկերը ձեզ մոտ, ձեր բուժկենտրոնում։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին, ողջունում եմ բոլոր բուժաշխատողներին, ովքեր այսօր ներգրաված են ուղղակի եւ անուղղակի ձևերով այս գործընթացին, ողջունում եմ նաեւ մեր հանրությանը եւ հորդորում եմ, որպեսզի բժիշկների եւ բուժաշխատողների բոլոր խորհուրդները եւ առաջարկները հանրությունը լսի եւ կատարի։ Շնորհակալություն իհարկե հրավերի համար։ Մեր հիվանդանոցը Արտաշատի ԲԿ-ն վերապրոֆիլավորվել է մարտի 31-ից սկսած, այդ օրվանից մինչ այսօր ներառյալ ընդհանուր առմամբ բուժկենտրոնում բուժօգնություն են ստացել եւ շարունակում են ստանալ 266 հիվանդներ, որոնցից 140-ը դուրս է գրվել առողջացումով։ Ունեցել ենք միայն 2 մահ, որոնք ծայրահեղ ծանր հիվանդներ են եղել եւ տարիքային առումով նրանցից մեկը 93 տարեկան տղամարդ է եղել ուղեկցող օնկոլոգիական հիվանդությունով եւ 80 տարեկան տղամարդ է եղել ուղեկցող սրտային հիվանդություններով։ Ներկա պահին հիվանդանոցում բուժվում են 114 հիվանդներ, մահճակալային ընդհանուր ֆոնդը 120-ն է։ Կարելի է ասել այսօր արդեն ամբողջությամբ հագեցված է հիվանդանոցը, բուժաշխատողների լրացուցիչ աշխատուժի կարիք այսօր բուժկենտրոնը չունի, որովհետև բուժկենտրոնը բավականին հարուստ է բուժաշխատողներով, 500-ից ավելի բուժաշխատողներ կան, որոնցից 110-ը, գրեթե 110-ը այս պահին ընդգրկված են պրոցեսի մեջ։ Եվ կարիքի դեպքում փոխարինող հերթափող բժիշկների եւ քույրերի անձնակազմերը ներգրաված են անձնակազմերում ներգրաված են բացառապես Արտաշատի ԲԿ-ի աշխատակիցները։ Տիկին Մուսեյան, իսկ ձեզ մոտ աշխատակիցներից ունեք վարակակիրներ կամ մեկուսացվածներ։ Մենք ունենք աշխատակիցներից 3 հոգի վարակակիր, որոնցից մեկը վարակվել է ոչ հիվանդանոցային, արտահիվանդանոցային պայմաններում եւ ժամանակահատվածում, երկրորդ տեստավորումը եւ նույնիսկ երրորդ տեստավորումը արդեն բուժաշխատողների կրկնակի կամ նոր վարակի դեպք չի հայտնաբերել։ 3 բուժաշխատողներն են վարակված, մեզ մոտ լավացած են արդեն եւ տանն են։ Տանն են, դեռևս աշխատանքի չեն վերադարձել։ Դեռևս իրենց աշխատանքի վերադառնալու ժամանակը չէ։ Իսկ մեկուսացվածներ ունեք։ Մեկուսացվածներ, 2 մեկուսացվածներն են։ Իրենք հենց երկուսով մեկուսացված են։
Եղավ, շնորհակալ եմ, Տիկին Բեյբության, դուք ինչ կասեք, Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում պատկերն ինչպիսին է, հիմնականում որ քաղաքից կամ համայնքից են ամենաշատ պացիենտները, վարակի օջախները տարբեր են, թե ոչ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնեմ բուժանձնակազմին բոլոր բժիշկներին անձնվեր աշխատանքի համար։ Այս պահին Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում ծավալված է 100 մատչակալ, որտեղ ունենք 85 հիվանդ դրական կորոնավիրուսով հաստատված, 85 հիվանդից ընդամենը 8 թոկաբորձ, մեր մոտ բուժում են ստանում հիմնականում թեթև և միջին ծանրության պացիենտները, քանի որ չունենք ռեանիմացիոն ծառայություն, ծանր հիվանդները հիմնականում տեղափոխվում են Երևան։ Կասեք ամենաշատ պացիենտները որ համայնքից կամ քաղաքներից եք ընդունում։ Այս պահին անի համայնքից են մեր պացիենտները շատ, մասնավորապես Մարալիկ քաղաքից, մեծ օջախ ունեինք այնտեղ, թվով չեմ ուզում նշել, քանի որ թվերը անընդհատ փոփոխվում են, ունենք լավացում արդեն 34 լավացում ունենք, առողջացում, որոնք դուրս են գրվել, բուժանձնակազմից ունենք 3 հաստատված, Հասարակության շրջանում հաճախ ենք լսում, որ թերահավատորեն են մոտենում վարակին ասելով, որ բլեֆ է, անձամբ կորոնավարակով հիվանդների հետ շփվող անձիկ մի փոքր կուզենամ ձեր խոսքը հղեք մեր հասարակությանը, պահպանեն իրենց գոհնությունը, ինչ պետք է անեն, վարակը իրականում կա, թե ոչ։ Այո, իհարկե վարակը կա, ուզում եմ հորդորեմ, որ բոլորը հետևեն բժիշկների խորհուրդներին, մեր բժիշկները անձնվեր աշխատում են, բոլորը նվիրված օր ու գիշեր, ուստի խնդրում ենք իրենց աջակցությունը նույնպես, հետևեն խորհուրդներին, հնարավորինս պահեն սոցիալական հեռավորությունը, հիգիենայի կանոններին հետևեն, որպեսզի մեզ էլ հեշտ լինի պայքարել և հաղթահարել այս համավարակը։ Պարոն Պողոսյան, դուք ինչ կասեք։ Այդա ջան, շատ զարմանալի, երբեմն մենք էլ ենք լսում եւ կարդում, երբ շատ հազվադեպ ժամանակ ենք ունենում սոցցանցերն թերթելու, ծիծաղելի է նույնիսկ այդ պնդումները, որ վարակը չկա, մտածածին է, չգիտեմ, ինչ-որ հեքիաթ է եւ այլն։ Ինչ ոնց պատասխանենք այդ հարցին, ինչպես պետք է պատասխանենք, եթե ունենք տասնյակ ծայրահեղ ծանր հիվանդներ, հարյուրավոր հիվանդներ թոքաբորբով, որոնք խիստ զգովության կարիք են զգում, իսկ ում այդ հարցին ավելի կոնկրետ կպատասխանեն այդ հիվանդների հարազատներ, ընտանիքները, որոնք օր ու գիշեր սպասում են իրենց առողջացմանը եւ բժիշկները, որոնք ամեն րոպե մտածում են հիվանդների վիճակի կայունացման մասին։ Նույնիսկ ծիծաղելի եմ համարում անդրադառնալ այդ պնդումներին։ Տիկին Մուսեյան, դուք ինչ կասեք։ Ավելի քան ակնհայտ է հիվանդության առկայությունը։ Փաստեր եւ ապացույցներ պետք չեն, որովհետեւ այսքան հիվանդներ, այսքան վերապրոֆիլավորված հիվանդանոցներ, այսքան հիվանդություն, հիվանդության առկայություն եւ բարդության առկայություն եւ այսքան մահերը ինքնին արդեն խոսում են այդ մասին։ Ասել, որ չկա ինչը, մահերը չկան, հիվանդները չկան, ես չեմ հասկանում ինչ է նշանակում հիվանդության բլեֆ լինելը։ Կներեք, ես դա չեմ հասկանում։ Տիկին Մուսեյան, սահմանափակումները հանվեցին եւ օրորի թվերը ել ավելի են աճում, արդյոք այս թվերը մտահոգիչ չեն։ Մտահոգիչ են, եթե հանրությունը չկատարի այն հորդորները եւ այն խորհուրդները, որոնք օրվա մեջ մի քանի անգամ հնչեցվում են բոլորի կողմից, թե կառավարության կողմից, թե առողջապահության նախարարության կողմից, թե բժիշկների կողմից, բուժաշխատողների կողմից եւ թե այն հիվանդների կողմից, ովքեր արդեն լավացումով, առողջացումով դուրս են գրվել հիվանդանոցներից։ Ես կարծում եմ, որ հիմա արդեն հասունացել է այն փուլը հիվանդության, որ ավելի շատ հանրությունը եւ հասարակությունը անելիքներ ունի։ Պարոն Պողոսյան, բազմաթիվ երկրներ փորձում են նոյեմբերից մինչև փետրվար ընկած ժամանակահատվածում կատարված թեստերի նմուշները նորից հետազոտել, որպեսզի հասկանան, թե արդյոք վարակը իրենց երկրները ներթափանցել այդ շրջանում։ Արդյոք մեզ մոտ այդ մտավախությունը կա։ Որպեսզի մենք էլ կրկնենք դեկտեմբերից մինչև այս ընթացքը ընկած ժամանակահատվածի նմուշները հասկանալու միգուցե վարակը մեզ մոտ էլ դեկտեմբերից կար։ Չէ, կարծում եմ մտավախությունը տեղին չի, որտեղ դեկտեմբերին նմուշ արված բոլոր հիվանդների մոտ
որևէ ախտանիշի հայտ չի եկել եւ մենք ինքներս դեր միասին ականատես ենք եղել պանդեմիայի բռնկման Հայաստանում, դա որևէ կապ չունի դեկտեմբեր ամսվա հետ։ Հիմա էլ Իվանները դուրս են գրվում կրկնակի նմուշ առումով եւ պրակտիկորեն բացառվում է կրկնակի վարակման դեպքերը։ Հետևաբար նույն այդ ժանրից է, որ հիվանդությունը չկա կամ չգիտեմ ինչ, որ դեկտեմբերին էր մտել Հայաստան, ոչ այդպիսի թվեր չկան եւ անհիմն են այդ պնդումները։ Կարիքը չեմ տեսնում իմ անձնական կարծիքով իհարկե։ Տիկին Բեյբության, դուք ինչ կասեք այս հարցի շուրջ։ Կիսում եմ իմ գործընկերների կարծիքը, մենք ունեցել ենք նմուշարում դեկտեմբեր ամսին ջերմող հիվանդների մոտ եւ չի հաստատվել կորոնավիրուսային վարակը։ Միգուցե այդ ժամանակ բժիշկները դեռևս ծանոթ չէին այս վարակին։ Կարծում եմ, որ վաղ է դեռևս նման հետևություններ անելու համար, որպեսզի նման հայտարարություններ արվեն գիտության մեջ առհասարակ անհրաժեշտ են ապացուցված տվյալներ։ Այս պահին նույնիսկ համաշխարհային զարգացած համաշխարհային բարձր բժշկագիտություն ունեցող երկրներում նման տվյալներ ապացուցված դեռևս չկան։ Կարծում եմ դեռ վաղ է նման ենթադրություններ անելու համար։ Դրա ժամանակը հաստատ կհասունանա։ Եվ մեկ հարց էլ վարակի կրկնման հնարավորության մասին, փաստորեն մենք Հայաստանում ունեցանք կրկնավարակի դեպքեր, սա ինչքանով կարող է, այսպես ասենք, աշխատել, հա, այսինքն ամեն պահի ռիսկը կա, որ վարակագիրը կարող է երկրորդ անգամ վարակվել, թե ուղղակի այս դեպքերը բացառություններ էին։ Պարոն Պողոսյան, խնդրեմ դուք։ Ես կարծում եմ, որ մենք կրկնավարակի դեպքեր չենք ունեցել, խոսքը ուղղակի 3 հիվանդի մասին է, որոնք դուրս գրվելուց հետո նորից հաստատվել է դրական COVID-19, բայց դա դեռևս չի նշանակում, որ դրանք կրկնավարակի դեպքեր էին։ Հնարավոր է, որ դա ուղղակի դրական պատասխան ենք ունեցել լաբորատոր քննությանը եւ կրկնավարակներ չեն դրանք։ Եվ համաշխարհային բժշկագիտության մեջ էլ առ այսօր կրկնավարակի դեպք ապացուցված չկա, հետեւաբար գտնում եմ, որ տեղին չեն այդ պնդումները եւ անհանգստությունը նույնպես տեղին չի։ Դրանք կրկնավարակներ չեն։ Ի վերջո սպասի հասարակությունը պատվաստանյութի, թե ոչ։ Թե փորձենք պահել այն բոլոր կանխարգելիչ միջոցները, որոնք այսօր անընդհատ բարձրաձայնվում են։ Եթե թույլ տան գոլեգաներ, ես կարճ ասեմ իմ կարծիքը։ Իհարկե հասարակությունը պետք է սպասի պատվաստանյութի, որտեղ չկա հիվանդություն, որի հանդեպ պատվաստանյութ չի ստեղծել։ Դա համար ժամանակ է պետք։ Բժիշկները, համաշխարհային բժշկագիտությունը ակտիվ զբաղվում են այդ ուղղությամբ։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է խանգարենք բժիշկներին, միմյանց վտանգենք, մեր ընտանիքներին վտանգենք եւ չկատարենք նախարարության կամ պարետատան հորդորները։ Իհարկե պետք է հետևել մեկ խորհրդատուի, տվյալ դեպքում դա պարետատունն է եւ առողջապահության նախարարությունը, թողնել համացանցային բոլոր հեքիաթային քննարկումները, մեկը ալկոհոլ է առաջարկում, մյուսը ծխել, մյուսը չգիտեմ ինչ հեքիաթներ, հետևում ենք, եթե մենք լինենք օրինապահ, հետևենք առողջապահության նախարարության հորդորներին եւ պարետատան հորդորներին, ամեն ինչ շատ լավ կլինի եւ ամեն ինչ լավ ավարտ կունենա։ Ուղղակի սпасել պատվաստանյութին եւ փողոց դուրս գալ, շփվել, համբյուրվել միմյանց հետ, դրանով մենք վտանգում ենք, մեր հասարակությունը վտանգում է նախ իրենց, հետո դիմացինին, հետո ամենակարևոր իրենց ընտանիքներին։ Խնդրում եմ հետևել մեկ մարմնի տվյալ դեպքում պարետատան եւ նախարարության հորդորներին։ Ամեն ինչ կլինի շատ լավ։ Տիկին Բեյբության, դուք ինչ կասեք։ Սպասենք պատվաստանյութի, թե Իհարկե սպասենք, բայց միջև սպասելը ես կիսում եմ իմ գործընկերոջ կարծիքը, պետք է պահել բոլոր կանոնները խստագույնս, որպեսզի հնարավորինս քչացնենք օղակը COVID-ի եւ միայն այն մտքով, որ սպասենք պատվաստանյութը կլինի եւ չպահենք ոչ մի կանոն, մեկ է լինելու է, մեկ է պատվաստվելու ենք, այդ կարծում եմ, որ շատ սխալ է։ Տիկին Մուսեյան, դուք ինչ կասեք։ Այն հիվանդությունն է, որին հնարավոր է հաղթահարել տարածումը կանխելով առաջին հերթին։ Հետևաբար մենք պետք է այս ժամանակահատվածում, քանի դեռ չկան արդեն ապացուցված, իրենց բարձր արդյունավետությամբ ապացուցված պատվաստանյութեր, դեղամիջոցներ եւ այլն, մենք պետք է սովորենք փոխել մեր վարքագիծը եւ փոխել մեր ապրելաոճը, կենսաոճը։ Պարզապես այն ջերմ ողջագուրումները, որոնց սովոր է եւ սիրում է այդպես ողջագուրվել հայ ժողովուրդը, պարզապես պետք է
մի փոքր փոխենք մեր վարվելագիծը եւ վարքագիծը այս առումով։ Նոր այլ կերպ մի քիչ ապրենք, մի կարճ ժամանակահատված, մինչեւ կանցնի վտանգը։ Օրական ձեր բժշկական կենտրոնում քանի թեստավորում է իրականացվում։ Մեր մոտ Տեստավորումների թվերը շատ տարբեր են, պարզապես մոտավոր թիվ ասելու համար, որպեսզի դուք գաղափար ունենաք ինչ թվի մասին է խոսքը, յուրաքանչյուր հիվանդ տեստավորվում է հիվանդանոցում նվազագույնը 2 անգամ։ Նվազագույնը 2 անգամ։ Եթե 266 հիվանդ ենք սպասարկել եւ շարունակում ենք սպասարկել, այսինքն նվազագույնը 500 տեստավորում մենք արդեն իրականացրել ենք, եթե ոչ ավել։ Տիկին Բեյբության, ձեզ մոտ օրական մոտավորապես քանի թեստավորում է իրականացվում։ Ունենք 100 հիվանդ, 20-ից 25 թեստավորում մինիմում ունենք օրը, որ կատարում ենք։ Հասարակության շրջանում մտահոգություններ կան, որ թեստերը քիչ են, Հայաստանում դրա համար բոլորին չեն թեստավորում։ Կխնդրեմ, պարոն Պողոսյան, դուք ասեք, Հայաստանն այսօր ունի թեստերի խնդիր, կոնկրետ ձեր կենտրոնում նման մտավախություն կա, թե ոչ։ Նման մտավախություն չունենք, Այդա ջան, մի պարզ պատճառով, որտեղ թեստավորում են բոլոր հիվանդները, ովքեր ունեն դրա կարիքը։ Եվ նույնը չվարակվածների կամ չհաստատվածների մեջ չեք գտնի հասարակության մեջ մեկին, որ ասի, որ ես ունեմ խնդիրներ եւ ինձ չեն տեստավորել, ցուցումներ, ոչ թե խնդիրներ, ցուցումներ։ Երբևէ չենք զգացել կամ չենք ունեցել որևէ խնդիր նմուշարման կամ թեստերի հետ։ Տիկին Մուսեյան, ձեզ մոտ նման մտավախություն կա, թե ոչ թեստերի սակավության։ Բոլորովին։ Որքան տեստավորման կարիք ունեցել ենք, տեստավորումը իրականացնել ենք եւ որևիցե օղակի կողմից որևիցե խոչընդոտ չի եղել եւ դեֆիցիտ չի եղել տեստերի քանակի։ Այսօր COVID-19-ի բուժման համար անհրաժեշտ բոլոր պարագաներով բուժկենտրոններն ապահովված են։ Այո, պարագաներով էլեմենտար նույնիսկ հիգիենայի կանոնները ապահովելու համար էլեմենտար անհրաժեշտ պարագաներից սկսած մինչև դեղերը, աշխատանքային գործիքները ներառյալ ամեն ինչով մեր բուժկենտրոնը ապահովված է, կարծում եմ մյուս բուժկենտրոնները նույնպես, որոնք վերապրոֆիլավորվել են։ Պարոն Պողոսյան, ձեզ մոտ։ Իհարկե, ճիշտ է կարծում գոլեգան, մենք ապահովված ենք հնարավոր եւ կարիք ունեցող բոլոր դեղամիջոցներով, պարագաներով եւ ոչ միայն օրվա հաշվարկով, այլ նույնիսկ ունենք պայստավորված բավականին մեծ քանակի պաշտպանիչ միջոցներ եւ դեղորայք եւ երբեւե մատակարարման հետ որևէ խնդիր կամ մատակարարման ընդհատում չենք ունեցել ոչ մի դեղորայքի կամ պարագայի հարցում։ Տիկին Բեյբության, ձեզ մոտ բժիշկների աշխատանքը խոչընդոտող որևէ բաց թողում կա, թե ոչ։ Ոչ, մենք նույնպես ապահովված ենք եւ դեղորայքից սկսած վերջացրած հիգիենայի պարագաներով։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր մարզային իշխանություններին եւ առողջապահության նախարարությանը, քանի որ հիվանդանոցը չի ունեցել կենտրոնացված թթվածին եւ առողջապահության նախարարության միջոցների շնորհիվ ապահովել են կենտրոնացված թթվածնով։ Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում ունեք մասնագետների անհրաժեշտություն, հավելյալ ուժեր ներգրավելու անհրաժեշտություն։ Այդ պահի դրությամբ չունենք։ Շնորհակալություն հարգելի հյուրեր, ձեր աշխատանքին մաղթում եմ հաջողություն, իսկ ես հիշեցնեմ, որ զրուցեցի Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրենի տեղակալ Պետրոս Մանուկյանի հետ, վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի կենտրոնի փոխտնօրեն Կարեն Պողոսյանի, Արտաշատ բժշկական կենտրոնի COVID-19-ի ժամանակահատվածում կլինիկական աշխատանքների ղեկավար Լիլիթ Մուսեյանի եւ Գյումրու ինֆեկցիոն հակատուբերկուլյոզային հիվանդանոցի տնօրեն Աստղիկ Բեյբությանի հետ։ Տաղավարում աշխատեց Աիդա Ավետիսյանը, ցտեսություն։